Ասել եմ շատ սպառազինություններ, որոնք որ հայկական բանակը արդեն ընդունել է սպառազինության, այսինքն խոսքը չի գնում այնպիսի զենքերի մասին, որոնք կարող է ինչ որ պահի, սենց ինչ որ տենց բան փուլում, չէ, խոսքը հստակ այն զենքերի մասին է, այն զենքերի եւ տեխնիկաների մասին է, որոնք Հայաստանի սպառազինությունում այժմ կան։ Նա ես տեսել եմ բազմաթիվ այդպիսի զենքեր, ընդ որում տարատեսակ հրետանային միջոցներ, քարշակվող, համազարկային, ինքնագնաց, չգիտեմ, կարճ փողով այսպես կոչված հաուբիցային տրամաբանության, հրանոթային տրամաբանության, երկար, վերջը ամեն տեսակ, հա, հակատանկային, հակաօդային, ռադիոլոկացիոն, հետախուզական, ռադիոէլեկտրոնային պայքարի, վերջը նույնիսկ պաշտպանության եւ էլ չասեմ անձնակազմի զրահապատ տեխնիկ տեղափոխման, անձնակազմի զրահապատ տեղափոխման մասով շատերդ եք տեսել ինչի մասն է խոսքը, հա, օրինակ բաստիոնները։